Լրագրող Լիզա Ճաղարյանը Facebook-յան իր էջում գրել է. Շատ թանկագին Facebook-ին էր. Ես չեմ լսել ու չեմ լսելու, բայց Ռոբիկին լսելիս միշտ հիշեք, որ Հայաստանում միլիարդատեր դարձած այդ հայրենասերը իր թունդ գործարարի ընտանիքի արդար վաստակած հարստության գոնե մի չնչին մասով մի մանկապարտեզ անգամ չի վերանորոգել Արցախում։ Իրենք կամ Կալահարիներում սպանված առյուծ էին հեծնում, կամ էլ աշխարհը ոտքի տակ տված այդ նույն թալանն էին վայելում։ Ասի ասեմ, եսիմ։ Պատերազմ, չէ, չենք լսել։ Չնայած որ մեր գերիների հարցը դեռ մազից է կախված, չնայած որ հարյուրավոր զոհերի դիեր դեռ հողին չի հանձնված, չնայած որ հարյուրավոր անհետ կորածներ ունենք, իրենց ընդդիմադիր հրճակածները պահանջում են մեկ բան՝ աթոռ և միայն աթոռ։ Եվ ինչպես պարզ երևում է համացանցում արված հայտարարություններից, ցուցարարներին տանում են հրապարակ աշխատանքից ազատելու սպառնալիքով։ Շինծու ընդդիմության տարածած ամպագորգոր հայտարարությունները, որ իբր հայ ազգի 100%-ը իրենց հետ է և պահանջում են վարչապետի հրաժարականը, որ նաև Սփյուռքի իրենց ասելով 5 տասնյակից ավել հայկական կազմակերպություններն ու միությունները նույնպես սատարում են միայն իրենց և պահանջում Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, միանշանակ սուտ է։ Սփյուռքն էլ հայ ժողովրդի և Փաշինյանի կողքին կանգնած է, այստեղ են ասել, փոխանակ սելը ճռա, սել որն է ճռում։ Դաշնակցականներ, հայոց պատմության բոլոր էջերը արյունոտ են հենց նրանց իբր ազգային կուսակցության դավադիր գործունեության պատճառով, բոլոր դավաճանությունների ու ոչրագործությունների մեջ խառն է հենց նրանց մատը։ Հայոց ցեղասպանության միջազգային ընդունման հարցն էլ դիտմամբ վերցրին իրենց տիրապետության տակ և կիսատ պռատ քայլերով մեր ազգին մատի վրա խաղացնելով 105 տարի իրականում արգելք հանդիսացան այդ ամենակարևոր փաստի ճանաչմանն ու ընդունմանը։ Ժողովուրդն է մեղավոր, որ նրանց վստահել է հայոց ցեղասպանության շատ կարևոր հարց, որի մեջ նրանց դերը եղել է կործանարար։ Միամտություն է կարծել, որ այդպիսի իբրև հզոր կուսակցությունը իր հայ դատերով ու իր ենթակա գաղտնի կազմակերպություններով ու միություններով կարող է հայոց ցեղասպանության ընդունման հարցը վերջնականապես միջազգայինորեն ճանաչել տային։ Իսկ ինչ եք կարծում, իրենք իրենց դեմ կգործեին։ Մեծ հայրենասեր Շարլ Ազնավուրը վաղուց էր հասկացել, թե ինչ է կատարվում։ Շատ բան չէր կարող ավելի պարզ ասել, միայն խորուրդ տվեց իր ազգին այլևս չընկնել միայն ցեղասպանություն բառի հետևից և անվերջ դոփել նույն տեղում։ Նրա այդ խոսքերը մեծ խառնաշփոթ առաջացրին դաշնակցականների շրջանում և սկսեցին փնովել մեծն հայրենասերին։ Եվ այդ ժամ հասկանալի դարձավ, որ գայլին ենք պահ տվել մեր ավարը, որի անվան տակ միայն հարստացրել ու հզորացրել ենք դաշնակցականներին։ 30 տարի հզորացրել ենք իրական դավաճաններին ու հողծախողներին, մեր իրական հերոսներին մեջքից խփողներին, նրանց, ովքեր շատ բան գիտեին դավադիրների կատարած դավաճանությունների մասին և կարող էին խոսել։ Մենք ենք մեղավոր, որ այսօր նրանք իրենց թույլ են տալիս կարծիք հայտնելու 12 միլիոն հայերի անունից, յուրաքանչյուրիս անունից։ Մի քիչ էլ որ ուսումնասիրենք, կարող է պարզվի, որ սերտ կապերի մեջ են Թուրքիայի գորշ գայլեր խմբավորման հետ։ Ինչու էին ուղարկել իրենց սկաուտ ղեկավար Նաիրի Հունանյանին Թուրքիա հոկտեմբերի 27-ից առաջ, ինչ պատրաստվածություն էր անցնում, ինչ ցուցումներ ստացավ այնտեղ։ 17 կուսակցություններն ու իրենց հպատակ ուժերը իրավունք չունեն պահանջելու մեր արդ հար ընտրությամբ վարչապետ դարձած Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Ինչքան էլ որ ժողովուրդը դժգոհ է թավիշի կիրառումից, եւ այդ թավիշն է, որ խարխլեց հեղափոխության հիմքը, միևնույնն է, ժողովուրդը պատրաստ է պաշտպանել երկիրը կործանման հասցրած դավադիրներից։ Շտապում եք Նիկոլին դավաճան պիտակավորել, քանի որ շատ հարցեր կան, որոնք ձեր կողմից դեռ մնացել են անպատասխան։ Շտապում եք, քանի դեռ դավաճանի պիտակը չի եկել եւ դրոշմվել ձեր ճակատներին։ Իսկ ես կասեմ, ուշացել եք, քանզի այդ պիտակը դուք արդեն 30 տարի է ինչ կրում եք։ Այսօրվա ժողովրդին մի համեմատեք 1915 թվականի մեր նախնիների հետ, որոնք լուռ մորթվեցին։ Այսօրվա հասարակությունը հեղափոխություն իրականացրած և այդ հեղափոխության արժեքներին տեր կանգնող հայ ժողովուրդն է, հանգիստ թողեք վիրավոր երկիրն ու նրա տանջված ժողովրդին։ Այդ միտինգները լավ բանի չեն հանգեցնելու, և աստված մի արասցե, եթե կրկնեք մարտի 1-ի սցենարը, երկրում մնացած մի քանի հայն էլ պարզապես արտագաղթելու է, չնայած կարծես թե ձեր ծրագիրն էլ հենց դրան է միտված։ Պատերազմ Կովկասում, հայկական ինքնասպանություն, Պրիմակովի դոկտրինա։ Պատերազմը իրար ճանաչող մարդկանց միմյանց մորթելն է հանուն այն մարդկանց, ովքեր միմյանց ճանաչում են, բայց չեն սպանում,
Paul Valery. Սա դրանցից մեկն է։ Երկու ամսից էլ պակաս ժամանակահատվածում պատերազմը երկու պետությունների Ադրբեջանի և Հայաստանի միջև առնվազն 5000 մարդու կյանք խլեց, տասնյակ հազարավոր մարդիկ վիրավորվեցին և պարտադրված փախան։ Հայերը պնդում են, որ ադրբեջանցիները խաղաղ բնակչության դեմ օգտագործում էին կասետային զինամթերք և սպիտակ ֆոսֆոր։ Այնուհետև կարծես ոչինչ չի պատահել, երկու երկրների ղեկավարները նստեցին բանակցությունների սեղանի շուրջ, Ռուսաստանի միջնորդության պայմանագիր կնքեցին ռազմական գործողությունների դադարեցման վերաբերյալ և ձեռք սեղմումով հայտարարեցին Հարավային Կովկասում սահմանների վերաբաշխման մասին։ Հայաստանում ցուցարարները պահանջում էին վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, բայց ոչ այն պատճառով, որ նա պատերազմի մեջ ներքաշեց փոքր երկիրը, որը գրեթե պատրաստ չէր ռազմական գործողությունների Թուրքիայի հովանավորյալի դեմ, որի բանակը մարտական ներուժով երկրորդն է ՆԱՏՕ-ում, այլ այն պատճառով, որ նա ստորագրեց երկրի կապիտուլյացիայի ակտը։ Նախագահ Արմեն Սարգսյանը նույնպես կոչ է անում վարչապետին հրաժարական տալ և անցկացնել արտահերթ ընտրություններ երկրի փլուզումը կանխելու համար։ Ընդամենը 4 տարի առաջ Ադրբեջանի հետ քառորդյա պատերազմում Հայաստանը կորցրեց շուրջ 2000 հեկտար տարածք։ Այդ դեպքում ինչու նրա կառավարությունը բնակչությանը դրդում գրավելու ադրբեջանական հողերը և նույնիսկ անեքսիա ենթարկելու Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը։ Իրավունքը սովորաբար գենետիկորեն լինում է կարճատես իր ռազմավարական վերլուծության մեջ, բայց երբ դա ազգայնական է, բազային բնազները պխտորում են նրանց միտքը, կուրացնելով այն։ Ադրբեջանը ունի անվտանգության և հաղթանակի կեղծ զգացողություն, մինչդեռ Հայաստանին մղում է զայրույթը, հիասթափությունը, վախը և անվստահությունը։ 2018-ին խաղաղ գունավոր հեղափոխության արդյունքում վարչապետի պաշտոնը ստանձնած Փաշինյանը ցանկանում էր Մոսկվայից անկախ Հայաստան, թեկուզ փոքր չափով, Եվրամիությունը մերձենալու համար, բայց որոշ իրավիճակներում, և սա դրանցից մեկն է, չես կարող ձի հեծնել կրանալով, ինչպես ասում է պարսկական ասացվածքը, կամ մեկը, կամ մյուսը։ Այժմ Փաշինյանը մեղադրվում է Մոսկվայի և Երևանի միջև ավանդական վստահությունը քայքայելու մեջ, ոչինչ չստանալով կովիդի տակ կքած և քաղաքական կոմայի մեջ գտնվող արևմուտքից, ինչն էլ նրան ընդհանուր առմամբ բերեց ողբալի վիճակի։ Արցախը Հայաստան է, հայտարել է Փաշինյանը, չնայած միջազգային իրավունքի տեսանկյունից այն դեռ Ադրբեջան է։ Հայաստանի կոմունիստական կուսակցությունը ՀԿԿ-ն, որը բոյկոտել է 2018-ի խորհրդարանական ընտրությունները զանգվածային կեղծիքների պատճառով, մեղադրում է Ադրբեջանին և նրա թուրք հովանավորներին Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի վրա կանխամտածված հարձակման անցնելու մեջ, ու դատապարտում է հիպերնացիոնալիզմը և ազգամիջյան ու միջկրոնական հիստերիան ի պատասխան ներկա իրավիճակի։ Solid.net պորտալից, որը ներկայացնում է աշխարհի բոլոր կոմունիստական կուսակցությունների վերլուծությունը, ՀԿԿ-ն կոչ է անում ճանաչել ԼՂՀ-ի որպես միջազգային իրավունքի սուբյեկտ։ Սա հազարամյակներ շարունակ խաղաղ միասին ապրող երկու ժողովուրդների բախում չէ, այլ պանթյուրքիզմի և համահայկականության բախում է։ Հայտնի է, որ ծայրահեղ ազգայնականությունը այժմ արդի է և նույնիսկ կրոնական մոլերանդության տեղն է զբաղեցնում։ Այնուամենայնիվ, այս երկու երևույթները միասին ստեղծում են մարդասպան կոկտեյլ նոր կարգ տարածաշրջանում։ Կնքված պայմանագրի համաձայն երկու երկրներն էլ կանգ են առնում իրենց դիրքերում, ինչը նշանակում է, որ 1992-94 թվականներին Հայաստանի հետ պատերազմի հետևանքով Ադրբեջանի կորցրած տարածքների մեծ մասը վերադարձվում է Բաքվի վերահսկողությանը։ ԼՂՀ-ն միջազգային իրավունքով ճանաչված անկլավ որպես Ադրբեջանի մաս, սակայն բնակեցված հայերով և նրանց ղեկավարությամբ, ինչը Բաքվի հիմնական նպատակն էր այս պատերազմում, գտնվելու է Մոսկվայի վերահսկողության ներքո։ 2000 ռուս խաղապահներ 5 տարի շարունակ տեղակայվելու են տարածաշրջանում ժամկետի երկարացման հնարավորությամբ, այդպիսով կանխելով Ռուսաստանի հետնաբնակը վերահսկելու Թուրքիայի գայթակղությունը։ Ինչու Ռուսաստանը չօգնեց Հայաստանին? Սա հիմնական հարցն էր նրանց, ովքեր հրաժարվում են ընդունել, որ այս պետությունների շահերը տարամիտվում են։ Երկու պետությունների հարաբերությունները ու նրանց շահերը դինամիկ են, քանի որ պետությունները իրենք էլ ստատիկ չեն։ Կրեմլի պատասխանը հետևյալն էր. Տարիներ շարունակ Հայաստանը մերժել է ինչպես ԵԱՀԿ Մինսկի խմբի, որում ներառված է Ռուսաստանը, ԱՄՆ-ն և Ֆրանսիան, այնպես էլ Մոսկվայի կողմից առաջարկված դիվանագիտական լուծումը, ասում է արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը։ Հիմա նա համաձայն է նրան, բայց հազարավոր զոհերից և տարածքի կորստից հետո, ներառյալ Լաչինի ռազմավարական միջանցքը, որը կապում է Հայաստանը Լեռնային Ղարաբաղի հետ։
Մոսկվան դեմ էր, որ Հայաստանը պահի Ադրբեջանի տարածքի 20%-ը, որը գրավել էր 1992-94 թվականների բախումների ընթացքում։ Նույնիսկ այս հակամարտության նոր փուլից առաջ նա Հայաստանին առաջարկեց լուծել այս իրավիճակը, երկխոսելով Բաքվի հետ։ Երկու պետությունների միջև 1997 թվականի կնքված ռազմական համաձայնագիրը Ռուսաստանին պարտավորեցնում է պաշտպանել Հայաստանի Հանրապետությունը, բայց ոչ նրա գրաված տարածքները։ Ռուսաստանի ռազմական աջակցությունը կլինի կոչ Թուրքիային և այլ տերություններին զորք մտցնել ադրբեջանցիներին պաշտպանելու համար, դրանով իսկ հակամարտությունը դարձնելով միջազգային և հնարավոր տարածելով այն ամբողջ Կովկասում։ Մեզ համար Հայաստանը ու Ադրբեջանը հավասար գործընկերներ են, հայտարարել է Վլադիմիր Պուտինը, ինչը զարմացրել է հայերին, ովքեր կարծում էին, որ իրենք հատուկ տեղ են գրավում Կրեմլի սրտում։ Ռուսաստանի Դաշնության բնակչության 15%-ը մահմեդականներ են, ասել են։ Այնուամենայնիվ Պուտինի կառավարությունում ավելացել է հայերի ներկայությունը։ Բացի արտգործնախարար Սերգեյ Լավրովի փայլուն դիվանագետից, որի հայկական ազգանունը Քալանթարյան է, պարսկական անուն, որը նշանակում է իշխանություն, և որը 16-րդ դարում Իրանում տրվել է գիլդիայի և պետության տակ գտնվող ժողովրդի ներկայացուցիչներին։ 2020 թվականի հունվարից կառավարության կազմում է վարչապետ Միխայել Միշուստինը, որի մայրը հայ է, իսկ հայրը ռուս հրեական ծագումով։ Ռուսաստանը ունի իր ծրագիրը, նա չի խուսափել բախումներից, նա ցանկալի արդյունքի հասնելու համար կիրառեց սպասման և դիտարկման մարտավարություն, երկու կողմերն էլ նրան դիմեցին միջնորդության խնդրանքով։ Այսօր Ռուսաստանի արտաքին քաղաքականությունը հիմնված է հիմնականում Պրիմակովի դոկտրինի վրա, մի մարդու, որը Ռուսաստանի Դաշնության վարչապետը ու արտաքին գործերի նախարարն էր և նաև խորհրդային շրջանում մի շարք պատասխանատու պաշտոններ էր զբաղեցնում։ Համաշխարհային տերության կարգավիճակը վերականգնելու և Միացյալ Նահանգների միակողմանի հեգեմոնիան դադարեցնելու համար Եվգենի Պրիմակովը խորհուրդ տվեց Ռուսաստանին նախ վերականգնել իր ազդեցությունը հետ խորհրդային տարածքում և ղեկավարել Եվրասիական տարածքի երկրների ինտեգրման գործընթացը։ Կովկաս կոչվող այս տակառի մեջ ոչ Ֆրանսիան, ոչ ԱՄՆ-ն, այլ Ռուսաստանը կլինի Հայաստանի անվտանգությունը երաշխավորող միակ տերությունը, ռազմավարական երկիր, քանի որ այն սահմանակից է ինչպես Ռուսաստանին, այնպես էլ Իրանին։ Ռուսաստանը կապահովի նաև Ադրբեջանի և նրա գազատարների անվտանգությունը, խողովակների, որոնց միջով կյանք է հոսում։ Ադրբեջանական Գանջա քաղաքը, որով անցնում են մի քանի գազատարներ, նաև այն կետն է, որտեղից ՆԱՏՕ-ն ոչ մահաբեր ռազմական մատակարարումներ է առաքում Աֆղանստան, և սա լավ նորություն է ԱՄՆ-ի ու Եվրոպայի համար, ցանկացած տարբերակ ավելի լավ է, քան Թուրքիան։ Սուլթան Էրդողանի կողմից ԼՂՀ-ի նվաճման կանխումը Արցախին հովանավորելու է Ռուսաստանը։ Երևանի վերադարձը Մոսկվայի վստահության դաշտ և Կովկասում իրենց բախտը փորձելու Ֆրանսիայի գայթակղության ճնշումը, տարածաշրջանում և Եվրոպայում Ռուսաստանի ազդեցության ուժեղացումը, ինչպես նաև համաշխարհային հակամարտություններում միջնորդի դիրքի ամրապնդումը, Թուրքիայի իմպերիալիստական նկարտումների ճնշումը, համաձայնագրի ստորագրումը կանխեց Ռեջեփ Թայիփ Էրդողանի ներկայությունը տարածաշրջանում, ռուս խաղապահների վերահսկողության հաստատումը Նախիջևանի տարածաշրջանով անցնող և Թուրքիան Կովկասի հետ կապող առևտրի ուղու նկատմամբ, մոտ 2000 ջիհադիստ ավեկիչներին ակտիվացնելու Թուրքիայի ծրագրի ոչնչացումը, որոնց Սիրիայից տեղափոխեց Հայաստանի և Իրանի հետ Ադրբեջանի սահմաններ, ինչ վերաբերում է ԱՄՆ-ին, որը փորձում է նվազեցնել Ռուսաստանի ազդեցությունը համաշխարհային էներգետիկ շուկայում, գազի նկատմամբ պատժամիջոցներ կիրառելով, Կրեմլը ցույց տվեց, թե ով է իրականում վերահսկում դեպի Թուրքիա և Եվրոպա նավթի և գազի հոսքը Ադրբեջանից, երկրից, որը ի դեպ 26-րդ տեղում է գազի համաշխարհային պաշարներում։ Թուրքիան, որը ներգրավվածություն ունի Սիրիայում, Իրաքում, Լիբիայում, արևելյան միջերկրական ծովում, իր տարածքում բախումներ է ունենում նաև քուրդ պարտիզանների և ջիհադականների հետ և այժմ ստիպված է ուժեղացնել երկրում բնակվող հայերի վերահսկողությունը։ Իրանը շփոթված է։ Մեկ տարի առաջ նա դաշնակից էր Հայաստանի հետ, Իսրայելի և ՆԱՏՕ-ի հետ Ադրբեջանի ռազմական հարաբերությունների պատճառով։ Անցյալ տարվա սեպտեմբերին Հայաստանը ու Իսրայելը դիվանագիտական հարաբերություններ հաստատեցին։ Հիմա ինչ, Փաշինյանի կառավարության ցույլ տված սխալը զրկեց իր երկրին Իրանի նման տերության աջակցությունից, ինչպես նա այդպիսի անխոհեմ միտք հղացավ, և Իսրայելը ամեն անկյունում բարձրաձայնում է, որ պատրաստվում է հարձակվել Իրանի վրա։ Իսլամական
Ֆունդամենտալիստները, աստվածապետական ռեժիմի հետևորդները կոշտ քննադատության ենթարկեցին Երևանին եւ կոչ արեցին Իրանի կառավարությանը ռազմական աջակցություն ցուցաբերել ադրբեջանցի շիա եղբայրներին, բայց պաշտոնապես երկիրը հավատարի մեջ է զոկությանը։ Հայերի պարտությունը մասամբ փարատեց Իրանական այս մտահոգությունը, այն բանից հետո, երբ Երևանը Թելավիվից հետ կանչեց իր դեսպանին, պատերազմի ընթացքում ադրբեջանին անօթաչու թռչող սարքեր մատակարարելու համար։ Բացի դրանից, այս համաձայնագրի կնքմամբ Իրանը կորցնում է ազդեցություն և փող։ Ի վերջո, կապիտալիզմը շահեց, պաշտպանելով ամենաազդեցիկ ուժերին, որոնք ամբողջ աշխարհում խլում են առավել անապահովներից նույնիսկ նրանց ունեցած փոքր իրավունքները։ Պատերազմ չկա ոչ դրոշի համար, ոչ էլ կեղծ ազնվության դրոշի ներքո։ Մենք պարտվել ենք այս պատերազմում, պարտվել է նաև Իրանը։ Մեր զրուցակիցն է ՄԱՀ-ի ասոցացված փորձագետ, իրանագետ Էմմա Բեգիջանյանը։ Տիկին Բեգիջանյան, նշվում է, որ Իրանի խաղը պատերազմի ընթացքում և հետո անհասկանալի մնաց։ Այդ ընթացքում տեխնիկա կուտակեց սահմանին, բայց ոչ մի առարկայական քայլ չարեց, միայն չեզոքություն պահպանեց, պատճառը որն էր։ Իհարկե, նաև գնահատվում է որպես ակտիվ չեզոքություն, պայմանավորված ներսի թեկուս ոչ մեծ, բայց ագրեսիվ փոքր խմբի պանթյուրքիստական տրամադրություններով, պայմանավորված է նաև իսլամական գործոնով, կարևորելով տարածքային ամբողջականությունը, ասեմ ավելին։ Վերջերս Իրանի պաշտոնական իռնալրատվական գործակալությունը հրապարակել էր Ադրբեջանի վերլուծաբանի վերլուծությունը, որտեղ բարձր էր գնահատել Իրանի կեցվածքը պատերազմի ընթացքում։ Իրանը թույլ չէր տվել պատերազմի ընթացքում Իրանի տարածքով զենք մատակարարվեր։ Իրանը իրեն ճիշտ է պահել, ավելին նշել էր, որ այսուհետ Իրանը, Ռուսաստանը, Թուրքիան և Ադրբեջանը կարևոր դեր ունեն, համագործակցելու են և ապահովելու են տարածաշրջանի խաղաղությունը և կայուն զարգացումը։ Սա խոսում է այն մասին, որ Իրանը իր կեցվածքը համաչափ ու ճիշտ է գնահատել։ Ըստ ամենայնի, Իրանը հանկարծակի է եկել 9-րդ կետի առնչությամբ, որը անշուշտ ոչ միայն տնտեսապես է հարվածում Իրանին, այլ շատ առումներով։ Թուրքիան հակադրված է առ այսօր և հույս ունեմ այսուհետ ևս Ադրբեջան գնալ Իրանի տարածքով, բեռներ տեղափոխել և այլն։ Իսկ հիմա, եթե այդ ճարաբաստիկ ճանապարհը կառուցվի, որը հույս ունեմ, որ չի կառուցվի, այլևս Իրանին խաղից դուրս է թողնում։ Իրանը գիտակցում է, որ ինքը այս մեծ խաղից դուրս է մնում։ Այո, Իրանը բոլոր դեպքերում խաղից դուրս է մնում։ Հաշվի առնելով այն փաստը, որ Թուրքիան տեղակայելու է գրավյալ տարածներում Սիրիայի թուրքմեններին, դա նույն ցեղն է, որը ապրում է Ադրբեջանում, այսինքն խոսում են մոնղոլական տարբերակներով, իսկ սրանք հիմնականում սուննի են, այսպիսով Թուրքիան ուզում է փոփոխություն առաջացնել կրոնական շերտում։ Հիմա Ադրբեջանում հիմնականում շիաներ են 80%-ով, հետագայում ուզում են փոփոխել նաև կրոնական տեսանկյունից։ Այլ կերպ ասած, Իրանի և Հայաստանի անվտանգային շահերը համընկնում են, այսինքն եթե մենք պարտվել ենք այս պատերազմում, պարտվել է նաև Իրանը, և տնտեսական, և քաղաքական առումներով։ Եվ հիմա պետք է Իրանի հետ համագործակցել, որպեսզի 9-րդ ամենավտանգավոր կետը չիրագործվի, հատկապես որ երեկչի առաջի օրը Թուրքիայի խորհրդարանի խոսնակը հայտարարեց, որ Աթաթուրքը շատ կարևոր քայլ է արել, Նախիջևանը կապելով Թուրքիային հենց Իրանի հետ, և հիմա թուրքական աշխարհը կմիանա այս ճանապարհին։ Տեսակետ կա, որ ստատուս քվոյի փոփոխությունից հետո հաջորդը Իրանն է լինելու։ Այո, և Իրանը դա զգում է։ Իրանը պարզապես իր այսօրվա ծանր վիճակից ելնելով և գլխավոր պատճառը իսլամական գործոնն է և պանթյուրքիստներն են, որ ինքը ակտիվ չեզոքություն է պահպանում, բայց այն, որ Իրանում շատ լավ գիտակցում են այս քայլի հետևանքները, կասկածից վեր է։ Հետ պատերազմյան Հայաստանը Իրանին ինչպիսի հետարկություն կարող է ներկայացնել։ Ինձ թվում է, Իրանը ամեն ինչ կանի, երբ Հայաստանը իրականում ցանկություն է ձգտում ունենա այդ ճանապարհը չկառուցելու, համագործակցել, հատկապես որ Բայդենի իշխանության ժամանակ վերադառնալը 5+1 համաձայնագրին, Իրանի տնտեսական վիճակը կբարելավվի և Իրանը Հայաստանում այդ դեպքում ներդրումներ կկատարի և հարաբերությունները սերտացնելու քայլեր կկատարի, եթե մեզ մոտ ցանկություն լինի։ Պետք է համագործակցել, և ես տարբեր առիթներով ասել եմ, որ մեր դիվանագիտությունը, մեր դեսպանությունները աշխարհի բոլոր երկրներում որոշ բացառություններով թույլ են եղել և չեն գործել, և եթե մենք գործենք, նրանք մեծ հետարկություն կցուցաբերեն։ Սա նաև մեզնից էլ է կապված։